Բարի լույս, սիրելի հեռուստատի տողներ, բարի օր ենք մաղթում բոլորին, ովքեր միացել են Ֆորտունա մարզային հեռուստաընկերությանը։ Բարի լույս, սևակարտնացիր, մենք արդեն Ֆորտունայում ենք։ Բարի լույս, Ասիա, բարի լույս, սիրելի հեռուստատի տողներ, բարի լույս, սիրելի բարեկամներ։ Շատ լավ կլինի, որ ամբողջ օր անցկացնեք ժպիտով, ուրախ տրամադրությամբ, որովհետև համոզված եմ, որ այդպես էլ սկսել եք սիրելի հեռուստատի տողներ, եւ ամենակարևորը ամբողջ օրվա եւ ինչ ոչ ամբողջ կյանքի ընթացքում լինեք պաշտպանված, իրավապես պաշտպանված, ինչու, որովհետև դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների պաշտպանության օրն է։ 1948 թվականին հենց այս օրը ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիան ընդունեց մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը։ Այդ հռչակագիրը թարգմանվել է ավելի քան 360 լեզուներով։ Լեզուներով աշխարում որևէ այլ փաստաթուղթ չի թարգմանվել այդքան շատ լեզուներով։ Իդեպ, սիրելի հեռուստատիտողներ, այս օրվա հետ կապված աշխարհի տարբեր երկրներում իրավապաշտպանները եւ տարբեր կազմակերպություններ անցկացնում են բազմաբնույթ, տարաբնույթ միջոցառումներ նվիրված մարդու իրավունքների պաշտպանությանը եւ իհարկե կիզակենտրոնում ունենալու այն միտքը, որ հարկավոր է հատկապես 21-րդ դարում ունենալ իրազեկ, իրավապաշտպան եւ իրավունքից տեղյակ քաղաքացիներ, սիրելի բարեկամներ, պիտի ասեմ, որ մարդու իրավունքների մասին օրենք գոյություն ունի նաև մեր երկրի մայր օրենքում, Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ կա այդ կետը։ Իդեպ, Հայաստանում, սիրելի բարեկամներ, ստեղծվել է նաև մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, եւ ես համոզված եմ, որ այդ ինստիտուտը բավականին աշխատանք է կատարում, որպեսզի մեր յուրաքանչյուրը ունենա պաշտպանված իրավունքներ։ Այո, սիրելի հեռուստատիտողներ, եղեք պաշտպանված, եղեք ձեր իրավունքի տերը, իսկ հիմա գեղեցիկ երաժշտություն ունկնդրելուց հետո կվերադառնանք տաղավար։ Գնացինք պաշտպանված երաժշտություն լսել։ Շարունակում ենք, սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության եթերից բոլորիդ ասում ենք բարի լույս, բարի առավոտ եւ բարի օր, ովքեր նոր են միացել մեզ։ Եւս մեկ անգամ հիշեցնենք, որ այսօր սիրելի հեռուստադիտող մեր, ձեր եւ բոլորիս իրավունքների պաշտպանության օրն է, բայց ոչ միայն սեվակ, այսօր հիշեցնենք, որ կրկին դեկտեմբերի 10-ն է եւ այսօր նշվում է նաեւ ֆուտբոլի համաշխարհային օրը։ ՄԱԿ-ի որոշմամբ համաձայն դեկտեմբերի 10-ը նշվում է որպես ֆուտբոլի միջազգային օր։ Բաս, սիրելի հեռուստադիտողներ, այնքան սիրելի սպորտաձև, որով մենք զբաղվում ենք, այսօր իր օրն ունի նաև, սիրելի բարեկամներ, ես ուզում եմ նաև շնորհավորել բոլոր ֆուտբոլասերներին, բոլոր ֆուտբոլիստներին, մարզիչներին, այո, հատկապես ինձ, ես ուղղակի խելագարվում եմ ֆուտբոլի համար, սիրելի բարեկամներ, եւ ֆուտբոլը նաև խաղ եւ զվարճանք է, սիրելի բարեկամներ, շատերի համար ֆուտբոլը նաեւ կյանքի ոճ է, ապրելու ձև եւ կյանքի իմաստ է, եւ իհարկե, սիրելի բարեկամներ, հատկապես մեր օրյա աշխարհում ֆուտբոլը նաեւ հիանալի բիզնեսի միջոց է, որով հնարավոր է աշխատել միլիարդավոր դոլարներ։ Առաջին անգամ հիշատակություններ կան, որ ֆուտբոլը կիրառվել է Չինաստանում, մեր թվարկությունից առաջ ասում են, որ զինվորները ֆուտբոլ են խաղացել, որպեսզի մնան լավ մարզավիճակում։ Կա վարկած նաև, որ ֆուտբոլ խաղացել են հին Հունաստանում, Հունաստանում խաղացել են գերի ընկած մարդկանց գլուխներով, շատ դաժան են եղել նրանք։ Իդեպ, հենց դա էլ համարվում է այս պահին գոնե համարվում է ֆուտբոլի ստեղծման, այսպես ասած, նախատիպը, լավ։ Նրանք գերիների գլուխներով բավականին դաժանորեն ֆուտբոլ են խաղացել, սիրելի հեռուստադիտողներ, եւ դրանից էլ կարծես թե ստեղծվել է այն խաղը, որը մենք այսօր բարեբախտաբար խաղում ենք կաշվե գնդակով, այլ ոչ թե մարդու գլխով։ Ինչու՞, որովհետև այսօր մարդու իրավունքների պաշտպանության օրն է, եւ մենք պաշտպանում ենք, որպեսզի ոչ մեկի գլուխը հանկարծ ֆուտբոլի գնդակ չդառնա։ Այո, իսկ 1863 թվականին ստեղծվեց ֆուտբոլի Անգլիայի առաջին ֆեդերացիան, այնտեղ եկան պայմաններ, որ չի կարելի խաղալ ձեռքով։ 1872 թվականին տեղի ունեցավ միջազգային առաջին հանդիպումը Անգլիայի եւ Շոտլանդիայի հավաքականների միջեւ։ Դարպասի ցանցը ստեղծվել է առաջին անգամ 1891 թվականի Անգլիայի հյուսիս եւ հարավ հավաքականների խաղում։
Այնպես որ սիրելի բարեկամներ, ֆուտբոլը բավականին հին պատմություն ունի, բայց պիտի նշենք, որ մենք նույնպես, Հայաստանը նույնպես ունի գեղեցիկ ֆուտբոլային ավանդույթներ, որոնց մասին չի կարելի մոռանալ իհարկե, եւ կարծում եմ բոլորս էլ լիահույս ենք, որ ինչ որ մի օր մենք կրկին կկարողանանք ունենալ այն բարձրակետը ֆուտբոլային ասպարեզում, որը երբեւե ունեցել ենք իհարկե։ Եվ ինչ, եւս մեկ անգամ երևի թե շնորհավորենք մեր բոլոր ֆուտբոլասերներին, բոլոր ֆուտբոլիստներին, մարզիչներին, բոլոր ստադիոնների աշխատողներին, ի վերջո նրանց համար էլ այսօր տոն, ողջույն եւ շնորհավոր ձեր տոնը։ Այո, իսկապես շնորհավորում ենք ձեր տոնը, իսկ հիմա վարսահարդարում։ Դե, գնանք հարդարվելու, սիրելի հեռուստատեսողներ։ Վերադարձանք վարսահարդարումից, սիրելի հեռուստադիտողներ, ովքեր նոր են միացել, ասենք, որ այսօր դեկտեմբերի 10-ն է ֆուտբոլի եւ մարդու իրավունքների պաշտպանության օրը։ Օրը, սիրելի հեռուստադիտողներ, եւ յուրաքանչյուր մարդ ունի նաեւ տեղեկացված լինելու իրավունք, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսօր մենք ուզում ենք ձեզ նաև ներկայացնել որոշակի հետաքրքիր տեղեկություններ։ Մենք շատ աշխարհահռչակ երևույթների կամ մոլորակի, տիեզերքի կամ առասարակիտության հետ կապված որոշակի ինֆորմացիա ունենք, որը մեզ մոտ կարծես թե տպավորվել է, նստվածք է տվել, բայց բանից պարզվում է, որ դա իրականում այնքան էլ այդպես չէ, սիրելի հեռուստատեսողներ, եւ դրա մասին ենք ուզում այս տարի խոսել։ Կամ մի հետաքրքիր միֆ, որ ասում են, թե չինական պարիսպը կարելի է տեսնել տիեզերքից։ Չինական պարիսպը շատ երկար է, բայց նա հնարավոր չէ տեսնել տիեզերքից։ Անգամ առաջին չինացի տիեզերագնաց Յան Լիվեստը հաստատեց, որ տիեզերքից հնարավոր չէ տեսնել անզեն աչքով այդ հետաքրքիր չինական պարիսպը։ Էլ չխոսենք այն մասին, որ ասում են, չինական պարիսպը կարելի է տեսնել անզեն աչքով անգամ լուսնից։ Չկա այդպիսի բան, սիրելիներս։ Եթե Հայաստանից չի եղում այդ պատը, ոնց հնարավոր է լուսնից տեսնել, սիրելի բարեկամներ։ Զարմանալի մարդիկ են, լավ է։ Մի խոսքով, գնացինք առաջ։ Մենք շատերս գիտենք, որ հյուսիսային աստղը, սիրելի հեռուստադիտողներ, ամենավառ աստղն է երկրակամարում, բայց պարզվում է, որ իրականում հյուսիսային աստղը ամենավառ աստղերի շարքում գրավում է 50-րդ տեղը, ինչպիսի հիասթափություն հյուսիսային աստղի երկրպագուների համար, բայց իրականում 50-րդ տեղն է գրավում, սիրելի բարեկամներ, պարզապես նրա դիրքը տիեզերքում այնպիսին է, որ մեզ բավականին տեսանելի դիրքով է գտնվում եւ շատ վառ է երևում, բայց իրականում, սիրելի հեռուստատեսողներ, այս աստղը ամենավառ աստղը չէ երկնակամարում, իսկ իրականում արևից հետո ամենավառ աստղը դա Սիրիուսն է, մեծ շան համաստեղությունում, բա։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, եթե ուզում եք փախչել կոկորդիլոսից, ապա վազեք զիգզակաձև, քանի որ վարկած կա, որ կոկորդիլոսը չի կարողանում թեքվել, արագ թեքվել, սակայն դա միֆ է, իրականում կոկորդիլոսները գործնականում երբեք որսի դուրս չեն գալիս, ցամաքում, նրանք ընտրում են իրենց թիրախը հենց ջրի մեջ, իսկ նրանց ցամաքում եղած առավելագույն արագությունը 16 կիլոմետր ժամ արագությունը, եւ դրա համար նրանք կարող են եւ թեքվել, եւ ուղիղ գնալ։ Ինչ օրնակ հետաքրքիր է, ինչ որ մի օր հնարավոր է վարդենից գնալու ճանապարհին տեսնել, որ ինչ որ մի կոկորդիլոս է այսպես գնում, եւ նրա դիմացից մի մարդ այսպես վազելով գնում է։ Չգիտեմ, հնարավոր է։ Իսկ ու՞մ է կոկորդիլոս տեսնելիս արդեն էական չի, թե ինչպես կփախչես, կարևոր որ հասցնես փախչել այդ տեղից, ինչպես օրինակ անապատում, երբ գիշատիչ են գնում է հետևիցը, տանուչապես ծառն ես բարձրանում, շատերը հարցնում են, բայց անապատում ծառ չկա, բայց հետևից գիշատիչ են գնում, ի՞նչ կապ ունի ծառ կա թե չէ, սիրելի հեռուստատեսողներ։ Ինչպես քո այդ եղավ, չէ, այն տարի անապատում։ Այո, այո, ես մի անգամ անապատում այդպես պոպոկի ծառ բարձրացա եւ այնտեղից իրարվեցի իմ կնոջը, սիրելի բարեկամներ, գնացինք առաջ, եւ այսպես մենք շատերս այսպիսի մի միտք ենք շարունակաբար պնդում, որ կայծակը նույն տեղը երկրորդ անգամ չի խփում։
բայց արի ուտես, որ ինչպես կարկուտն է ծեցած տեղը նորից ծեցում, այնպես էլ կայծակը խփում է այն ճիշտ նույն տեղը, որտեղ խփել են ընդվորում սիրելի բարեկամներ, խփում է երկրորդ անգամ, դա կարելի համարել նաև օրինաչափություն, եթե կայծակը մի որևէ տեղ խփել է, ուրեմն հաստատ այնտեղ նորից է խփելու, սիրելի հեռուստատիտողներ, այնպես որ իմացեք, ի դեպ կայծակը հիմնականում հարվածում է ամենաբարձր օբյեկտներին, որոնք գտնվում են այդ տարածքում։ Այո, եւ կավարկած նաեւ որ ես ինքս այդպես գիտեի, որ ցուլերը հարձակում են կարմիր գույնի վրա։ Իսպանական տորիադորները սկսեցին կիրառել կարմիր գույնը դեռևս 1700-ական թվականներից։ Այդ ժամանակվանից միֆ է տարածվել, իբր ցուլերը կատաղում են կարմիր գույնից, սակայն սիրելիներս, կապ չունի թե ցուլը ինչ գույնի վրա է հարձակվում։ Նրա համար կարևոր է, որ թիրախը շարժվող լինի, թե չէ նա նախապատվություն չի տալիս կարմիր դեղինի վրա հարձակվում։ Այնպես որ ցուլը շատ դալտոնիկ կենթանի է, սիրելի հեռուստատիտողներ, դրա մասին էլ իմանանք, եւ իհարկե մենք կարծում ենք, որ շատերն են այդպես կարծում, որ լուսինը ունի նաեւ մութ կողմ, իրականում չկա այդպիսի բան, սիրելի բարեկամներ, պարզապես լուսինը ունի մի կողմ, որը մենք երբեք չենք տեսնում, եւ այն ժամանակ, երբ մենք տեսնում ենք կիսալուսին, պարզում է, որ այդ ժամանակ լուսավորվում է լուսնի այն կողմը, որը մենք չենք տեսնում եւ չգիտես ինչու համարում ենք լուսնի մութ կողմ։ Այո, սիրելիներս, թերևս այսքանը, մի հավատացեք կարմիր ցուլերին, մի հավատացեք միֆերին, իսկ բայց հավատացեք, որ կարմիր կովը կաշին չի փոխում։ Այո, թեմայի հետ կապ չուներ, բայց ուղղակի հիշեց սիրելի հեռուստադիտողներ։ Այո, ձեր կարմիր բարձրը եւս։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Գնացինք։ Եվս մեկ անգամ ասում ենք բոլորիդ բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եւ այս պահին մեզ հետ արդեն Գայանեն է, տեսնենք թե այսօր ինչ հետաքրքիր նորություն եւ ինչ հետաքրքիր ինֆորմացիա ենք իմանալու Գայանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ես միշտ սպասում եմ, որ դու գոնե այս անգամ քո հետ կբերես այն միջքը կամ չգիտեմ ինչը, որից խոսելու ես, բայց այդպես էլ մենք չենք տեսնում։ Հիմնականում բոլորը սպասում են, բայց ես չեմ վերում։ Եվ այսօր ինչից ենք խոսելու։ Դե այսօր այնպիսի բանից ենք խոսելու, որ հաստատ չեմ կարող բերել, չնայած կարող եմ գալ ձեր տուն եւ ուտել այդքան համեղ պահածոները։ Այնպես որ այսօր կխոսենք պահածոներից։ Այո։ Ճիշտն ասած, պետք է նշել անպայման, որ պահածոյացումը եւ մթերքի պահպանումը եկել է դեռևս մարդկության շատ հին ժամանակաշրջաններից եւ որսորդությունից հետո այն համարվում է ամենահին զբաղմունքներից մեկը։ Եվ իհարկե ոչ միայն մարդիկ են պահպանում մթերքները, այլ նաև կենդանիները, օրինակ սկյուռիկը, արջը, աղվեսը, կոկորտիլոսը եւ բազում այլ նաև թռչուններ իրենց համար մթերանոց են ստեղծում, որպեսզի սովյալամիսներին կարողանան օգտվել այդքան բարիքներից, այո, եւ գոյատևել մինչեւ գարուն։ Մարդիկ նույնպես պահածոյացնում են մրգերը, մթերքները, բանջարեղենները, որպեսզի իհարկե ձմռանը այն մթերքները, որոնք էժան էին ամռանը, թանկարժեք կարողանան մթերքներ ստեղծել, ստանալ ձմռանը։ Շատերս իհարկե գնում ենք խանութ եւ խանութի, այսպես ասած, պահածոներն ենք գնում, սակայն պետք է նշել, որ նաեւ որ շատ բազմաթիվ տնային տնտեսուհիներ չեն նախընտրում այդպիսի արտադրանքը, նախընտրում են իրենց ձեռքերով արտադրանք տալ, եւ իհարկե զորօրինակ ես կամ ձեր տուն եւ ուտեմ համեղ պահածոներ։ Պետք է նաեւ նշել, որ պահածոների արտադրանքի եւ պահպանման գործում իր մեծ նշանակությունն է եւ ներդրումն է ունեցել ֆրանսիացի գիտնական Լուի Պաստերը, եւ հենց նրա անունով էլ պաստերիզացված պահածոները նրա անունով են կոչում, դա հատուկ ջերմամշակումն է, որը հիմա իհարկե դրա շնորհիվ են կատարում եւ մնում է այդքան երկար ժամանակ պահածոները, 1 տարի, 2 տարի անգամ լինում է, որ մի քանի տարի պահածոները պահպանում են, սակայն պետք է պահպանել իհարկե 1 տարի։
շատ մարդիկ սառեցնում են մրգերը սատնարանտներում, որը նույնպես հանդիսանում է շատ էֆեկտիվ արդյունավետ տարբերակ, սակայն 70-ից բարձր տոկոսներ բակտերիաների ոչնչացման սառեցումը չի գրանցում, և որպեսի 80-ից մինչև 100% բակտերիաները արդեն ոչնչացվեն, բազմաթիվ վատ բակտերիաները պետք է պահածոյացվեն և անցնեն ջերմամշակում։ Այո, այսինքն ավելի ճիշտ է պահածոյացնել, քան ավելի ճիշտ է պահածոյացնել, այո, իհարկե, քանի որ մթերքների, բանջարեղենների և ընդհանրապես մրգերի մեջ գտնվում է բարձր թթվայնություն և շատ շաքարներ են գտնվում, ածխաջրեր, դրանք կարողանում են շատ լավ միջավայր ստեղծել բազմաթիվ վատ բակտերիաների համար։ Դրա համար ավելի ճիշտ է պահածոյացնելը, ինչպես նաև ստերիլիզացնելը, շատ դժվար բառ է, և դրա համար ասեմ, որ դա տնային պայմաններում չպետք է կատարվի, քանի որ այն բարձր ջերմաստիճանի տակ, ճնշման տակ է լինում, կափարիչների տակ իհարկե, դա կատարվում է նախքան փակելը, ստերիլիզացումը, և պետք չի, որ տնային պայմաններում փորձեք այդպիսի տարբերակով պահածոյացնել։ Սևակ, վերջի թե պահածոները փակել ես արդեն։ Այո, ես արդեն սկսել եմ անգամ համտեսել իմ սեփական ձեռքերով փակած մուրաբաները, տատիս ասած զակատները, սիրելի բարեկամներ, ինչ որ նորմալը։ Լավ, հուսանք մի օր էլ մենք կհանգնենք մուրաբաները ուտելու։ Իսկ հիմա մենք կլսենք գեղեցիկ երաժշտություն և արդեն կհյուրընկալենք մեր հյուրին։ Գնացիք։ Վերադարձանք ծաղավար սիրելի հեռուստատիտողներ, և մենք արդեն տեսնում ենք մեր հյուրերին, ներկայացրու Սևակ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, այս պահին մեր հյուրասրահում են Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շահվերդյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Ալլա Հովհաննիսյանը և վաստակավոր արտիստ Հայկ Թորոսյանը։ Բարի լույս, սիրելի բարեկամներ, ինչպես եք։ Շատ լավ։ Դրամատրությունը։ Դրամատրությունը նույնպես։ Լավ է, չէ՞։ Լավ է, ձյունը եկել, լավ է, մի քիչ դժվարությամբ քայլեցի փողոցում, բայց հույս ունեմ, որ շուտով կմաքրեմ փողոցները և ամեն ինչ շատ լավ կլինի։ Շատ լավ է, և այսպես բնականաբար սկսենք այստեղից, մենք ունենք հատուկ թեմա, որի շուրջ իհարկե կխոսենք, բայց մի երկու բառով ինչպես եք սկսում առավոտը։ Առավոտը, երբ արտանում ենք, այո, սուրջ ենք խմում։ Ես էլ սուրջ եմ խմում, սուրջ եմ խմում։ Ալա ջան, դու ինչ ես անում առավոտները, նույնը ինչ որ 30 տարի առաջ։ Նույնը։ Ալան նույնն է անում ինչ որ 30 տարի առաջ։ Մենք 30 տարի առաջ շատ սիրում էինք իրար, հիմա էլ ենք շատ սիրում, բայց այն ժամանակված սերը, դա բոլորովին ուրիշ բան էր, Հայկն էլ խանդում էր, Հայկը չկար այն ժամանակ, բայց ամենակարևորը, թույլ տվեք ինձ, ես այսպես անցում անեմ, ամենակարևորը այդ սերը, այդ հարգանքը, մեր երեխաների այդ փոխհարաբերությունները այն ժամանակվա, ամեն ինչ պայմանավորված էր նախ և առաջ թատրոնով, և թատրոնում մի հրաշք սերունդ կար այն ժամանակ, և այդ սերնդի զարդը, ասեմ ավելի համեստ գուցե, զարդերից մեկը, սպիտակահեր, գեղեցիկ, բարձրահասակ, քայլում էր փողոցով, և բոլորը, և կանայք, և տղամարդիկ նայում էին նրա հետևից, որովհետև քայլում էր, գիտեք ինչ, ես կարող եմ ասել այսպես, թատրոնն էլ անշուշտ ունի առասպել, և քայլում էր այդ առասպելներից մեկը Սուրեն Հովհաննիսյանը, արտիստ Սուրեն Հովհաննիսյանը, մեր Ալոչկայի հայրը, բայց շատ ներողություն, այնքան շատ ասելիք ունեմ, դրա համար կարողը ձեզ էր չտամ, մեր Ալոչկայի հայրը, բայց ես կասեի, Հայկ ջան, դու էլ հետո երբ եկար թատրոն, մեր բոլորի հայրը, մեր բոլորի ընկերը, մեր բոլորի հայրը,
մի մարդ, որը ապրում էր մեր ճակատագրով, մի մարդ, որը ուրախանում էր մեզնով, մի խոսքով, այս թատրոնի լեգենդներից մեկը։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնենք, որ սիրելի բարեկամներ, այս տարի լրանում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սուրեն Հովանիսյանի 100-ամյակը, սիրելի բարեկամներ, եւ երևի թե խոսենք Սուրեն Հովանիսյան արտիստի կենսագրությունից, լավ, ինչպես կսվեց այդ ճանապարհը, ինչ հանգրվաններով անցավ։ Եթե կարելի, ես սկսեմ ալիցկա, եթե ինչ-որ բաներ սխալ ասեմ, դու կուղղես։ Որքան ես գիտեմ, ուրեմն դե պարզ է, Սուրեն Հովանեսյանը ծնվել է 100 տարի առաջ, իդեպ ծնվել է Աշտարակում, 14 թվականին, այսին Աշտարակում։ Հա, 1914 թվականին Աշտարակում, նա այն կողմերից էր, նա լորեցի չէր, բայց հետո նա ընդունվել է Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի ստուդիան, դերասանական ստուդիան, դա 30-ական թվականների են է եղել, և ես որքանով գիտեմ պատմությունից, հրաշալի խումբ է եղել, հետագայում բոլոր շրջանավարտները այդ ստուդիայի մնացին թե կամ Երևանում, կամ Հանրապետության տարբեր թատրոններ։ Եվ Սուրեն Հովանիսյանը, չգիտեմ ինչու, հայտնվում է Ստեփանավանում։ Սկզբից Սունդուկյանում աշխատել, Հրաչանեսիսյանի հետ նույնիսկ խաղացել էին։ Այո, այո, հա։ Չնշում, ինչը, ինքը բավականին երիտասարդ, բայց նաև ծերունու դեր խաղացել, որը մեծ բան է ստացել։ Հաջողություն է ունեցել։ Մի խոսքով, Ստեփանավանի թատրոնում է սկսել, Սուրեն Հովանիսյանը ավելի ճիշտ շարունակել, և հետո 54 կարծեմ, թե 53 թվից Ստեփանավանի թատրոնից, հա, այդ ժամանակ մի շարք թատրոններ փակվել են, այդ թվում և Ալավերդի, և Ստեփանավան, և այլն, և այդ դերասանախումբը տեղափոխվել է այն ժամանակվա Կերովականի թատրոն, և 50-ական թվականներից կարելի է ասել, Սուրեն Հովանիսյանը այս թատրոնի տանող ուժն է եղել, թե երիտասարդ տարիքում, թե միջին և թե ավագ։ Խոսենք Սուրեն Հովանիսյանի խաղացանկից, առավել հատկանշական, կարևոր և սիրված դերերը, որոնք ընդունվել են հանդիսատեսի կողմից։ Խոսենք, դե նա հրաշալի խաղացանկ է ունեցել, իդեպ ասեմ, որ նա խաղացել է, ես այդ դերակատարումը չեմ տեսել, նա Օթելլո է խաղացել, հետո ես նրան արդեն, երբ 11 տարեկանից ես հաճախում էի այդ թատրոն, և անընդհատ այդ թատրոնում էի, ավանել էր մեկ-մեկ գալիս, բայց ես ավելի շատ էի գրում թատրոն, Սուրեն Հովանիսյանը հրաշալի դերեր է ունեցել, Լիոն տեսի եղել Շեքսպիրի ձմռային հեքիաթ ներկայացման մեջ, հրաշալի Գիժ Դանիել Շիրվանզադեի Չարվոքի ներկայացման մեջ, որը ես երևի մի 20-30 անգամ նայել եմ, նա հետագայում իր վերջին այս տարիների հրաշալի, գիտեք ինչ, մի ինքը վարպետ էր և էպիզոդիկ դերերի, և մեծ դերերի, մինչև հիմա իմ աչքի առաջ է նրա էպիզոդիկ դերերից երկուսը, առաջինը, էլի իմ մանկական տարիներից է գալիս սա, Բրուքսը, Դիկենսի, Դավիթ Կոպերֆիլդ ներկայացման մեջ, չէ, ավազակապետ էր, աչքը այսպես կապած, հրաշալի կերպար էր, և մյուսը կար ներկայացում, կոչվում էր Հարսանիկ, այդ Հարսանիկում Սուրեն Հովանիսյանը խաղում էր Քերի Ուսուլ, Հարուս Խուդանյանի հետ, այո, մեր մեծերի Հարուս Խուդանյանի հետ միասին, և անընդհատ այդ Քերի Ուսուլի մասին խոսում էին ու սպասում էին, երբ է գալու, վերջը նա հայտնվում էր, իհարկե վերջին շրջանի նրա դերակատարումները, սա արդեն հայտնելը շատ լավ հիշում, դուք հիշում եք Ստեփան Շահումյան ներկայացման մեջ նրա այդ անգլիացին, Մակդոնելը, հրաշք կերպար էր, հետո նա հրաշալի խաղաց Հայկի հետ միասին ռետրո ներկայացման մեջ, Չմուտինն էր, Ալանել էր, հա, այդ ներկայացման մեջ այդ երկուսը ամուսիններ էին մարմնավորում, այո, իսկ Սուրեն Հովանիսյանը գլխավոր կերպարներ, և ընդհանրապես շատ ու շատ դերեր,
նորից եմ ասում, Սուրեն Հովանիսյանը մեր թատրոնի այն ժամանակ քայլող լեգենդներից մեկն էր եւ հետագայում նա մնաց թատրոնի պատմության մեջ եւ մնալով թատրոնի պատմության մեջ նաեւ մնաց այ թատրոնի պատմության մեջ։ Ի դեպ ավելացեմ, սա շատ կարեւոր բան է, նա եղել է պատերազմի մասնակից, նա ուներ բազմաթիվ շքանշաններ, ամեն անգամ մայիսի 9-ին թատրոնը եւ քաղաքը առանձնահատուկ ձևով նշում էին նրա այդ տոնը։ Սուրեն Հովանիսյանը հրաշալի քաղաքացի էր եւ ամենակարևորը շատ բարի եւ հոգատար մարդ։ Նա ենթադրենք, դե թատրոնը գիտեք ինչ, թատրոնը այսպես հարթ տեղ չէ, թատրոնում կան կոնֆլիկտներ, թատրոնում կան այսպես, այո, ինտրիգաներ, եւ երբ հաճախ ոմանք դերասաններից համախմբվում էին իմ դեմ, իսկ դա եղել է իր սերնդի դերասաններից, Սուրեն Հովանիսյանը անմիջապես դուրս էր գալիս բոլորի դեմ, կռվում էր, որովհետև նա թույլ տվեք ասել, դե քանի որ դա իրականություն դարձավ, արդեն կարող եմ համարձակ ասել, նա ասում էր, դուք գործ ունեք այսպիսի մի եւ այլն եւ հրաշալի պետիտների շարք։ Ես շատ եմ խոսում, երկու բան էլ դուք ասեք։ Մի հարցել Հայկ Թորոսյանին, օրինակ հետաքրքիր է լինելու խաղանկեր Սուրեն Հովանիսյանին, ինչ հետաքրքիր հիշողություններ կան, ինչ եք սովորել Սուրեն Հովանիսյանի հետ։ Բեմ եմ բարձրացել են երջանիկներից մեկն եմ, մենք երբ 70-ականներին եկանք թատրոն, Վայես Սուրենիչը հավաքագրել էր մոտ 17-18 երիտասարդների, Սուրեն Հովանիսյանը սովորաբար մի հարց կա, որ տալիս են նման առիթներում, դե իսկ երիտասարդների նկատմամբ կամ ծերերը ձեր նկատմամբ ոնց էին, հրաշալի, երբ փորձում էինք ինչ-որ մի կտոր, բան չէր ասում, բեմի վրա ռեժիսորը ներկայացում, հետո դուրս էին գալիս, կուլիսներում արդեն տղաջան արի ստեղ, այս կտորը այսպես խաղաս, այսպես այս ասելիքով, օժտված էր, եւ լավ մարդ, մեծ էր, փոքր էր, լավ խաղանկեր էր, հրաշալի, իմ եկած տարին խաղում էին Աշխարհնոյ Յոշուրի Գերպապայանի, խաղում էր հայրը, ավանդական մարգարը, ավանդական հայր, լավ ընտանիքի հայր, լավ հայր, համով հետո անցան, ես հիշում եմ նաև մի դեպք, իհարկե ոչ, որս ես երջանիկներից մեկն եմ, որ Սուրեն Հովանեսյանի հետ ես բեմ եմ բարձրացել, խաղանկեր եմ եղել, բայց մի էպիզոդ հիշեցի, չգիտեմ ինչ է հիմա, տարիներ առաջ մի քիչ ներքև էս փողոցով, մի քիչ ներքև սրճարան կար, վզվզնյակ էինք ասում, բոլոր արվեստագետները հավաքվում էին այնտեղ, նկարիչները, դերասանները, քանդակագործները, երկիչներ, սովորաբար փորձերից առաջ հավաքում էին, զրուցում էին, բանավիճում էին, խոսում էին, ներկայացումներ էին քննարկում, ու հետո դուրս էին գալիս մի 40 րոպե ժամանակ ինտերվալով, որ հասնենք փորձի, մի անգամ դուրս ենք եկել, բայց ինչ, ում հետ եմ քայլում, Սուրեն Հովանիսյան, Վալոյզիա Գրիգորյան առաջ անգամ էր եկել դորը սրճարան, Աշոտ Գևորգյան, Չագաֆյան, մի խոսքը մեր ավակ սերունդը, այն կորիզ, այն ամուր, այն գալիս ենք, հետո զգացինք, որ հիմի բան է, Օղազիս սրճարանն է, հասեինք արդեն այդ ինչ-որ լռություն գնաց փողոցում, մեկ տեսնենք ոստիկաններ են, նայենք, տեսնենք Կարեն Սերոբիչը, Դեմիրճյան Կարենը իր շկախմբով գալիս է ոստիկանների դպրոցի չէ, հերոգնացեք, հանգրաս անարմար բաներ չլինի, մեզ Սուրեն Հովանիսյանը աղա որ այսպես քայլվածքով մոտեցավ, իրան կանգնեցին, Դեմիրճյան Կարենը կանգնեց, մոտեցան մենք, բարև ձեզ, դեղ մարդ կար, որ ասում էր մեր թատրոնի դերասանը, գիտեմ, ճանաչում եմ, բարև Սուրեն ջան, զարմացես, այ մարդ ասի, պիտի գա այդպիսի մի օր, որ ես էլ ինչ ու մի այսքան դերասան դառնամ, ինձ էլ մեծ քաղաքական գործիչները բարև են, մի խոսքով հրաշալի անձնավորություն էր, լավ դերասան, յուրաքանչյուր թատրոն կպարծենար Սուրեն Հովանեսյանի նման դերասան ունենալով։ Եվ այսպես նրա 100-ամյակը պետք է նշվի, ինչ նախապատրաստական աշխատանքներ են տարվում դրա համար։ Ես հիմա ասեմ, անպայման պետք է նշվի, բայց մի շատ կարևոր բան ենք սպասում, մենք վաղուց կարող էինք նշել, ի վերջո այդ հոբելյանական երեկոն անել, թերթերում հոդվածներ, հաղորդումներ եւ այլն, բայց մենք դիտավորյալ ենք ձգձգում,
եւ մի քիչ էլ կձգենք, երևի ես ինչպես հասկանում եմ, ինչը մյուս տարի կանցնի, որովհետեւ գիտեք, այն փողոցը եւ այն վայրը, որտեղ ապրել է երկար տարիներ Սուրեն Օվանեսյանը, միանգամայն արժանի է, որպեսզի այդ շենքի վրա հուշատախտակ փակցվի, որ այստեղ կամ այս տանը ապրել է այսինչ մարդը, դա անհրաժեշտություն է, այդ հարցը մինչև այսօր չի լուծվում, այնտեղ բարդություններ կան, որն է բարդությունը, այն շենքը, որտեղ ապրել է Սուրեն Օվանեսյանը, երկրաշարժից հետո վթարային էր, եւ այդ շենքը վերացվել է, եւ նույն տեղը ուրիշ շենք է կառուցվել, այդ պարկը սո կառուցվել է, հիմա պետք է գտնել այն տարբերակը, ինչպես ձևակերպել, բայց այդ տախտակը պետք է փակցվի, մենք սպասում ենք այդ օրվան, երբ այդ տախտակը կփակցվի, մենք հանդիսավոր կնշենք այդ հոբելյանը, իսկ եթե այդպես էլ ուշացնեն, մենք այլ տարբերակ կգտնենք նշելու, բայց մենք հանգիստ չենք տա, ոչ մեկին հանգիստ չենք տա, անպայման պետք է այդ տախտակը փակցվի, ճիշտ է լուսիկա, անպայման մի բան էլ ասեմ, Ալան աշխատում էր թատրոնում, հիմա էլ է աշխատում, այն ժամանակ երիտասարդ դերասանուհի, հայրը թատրոնում, հայրը դիրք ունեցող արտիստ է, ես չեմ հիշում մի օր, որ հայրը մոտենար ինձ եւ ասեր, լավ էլի Վահե, Ալան թող էսիչ դերը խաղա, լավ էլի Ալային եսպես նայեք, երբեք նա իրեն թույլ չէր տալիս նման բան անել, ընդհակառակը բոլոր երիտասարդներին շատ ավելի բարձր էր գնահատում, իր աղջկան ամենավերջը, սա էլ հատկություն է, մարդկային հատկություն է, շատ կարևոր, շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, եւ տաստված, որ կար ժամանակ հետո մենք արդեն տեսնենք ձեր նախաձեռնությունները կյանքի կոչված, ինչպես նաեւ այդ հուշատախտակը, որ նախատեսվում է տեղադրել այն վայրում, որտեղ ապրել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սուրեն Հովանեսյանը, սիրելի բարեկամներ, ում 100 ամյակն է այս տարի, երեկույթում սեվակ, իսկ ինչ որ մի բան ունեք ավելացնելու, իհարկե, կարելի՞ է, իհարկե, նախ շնորհակալ եմ իմ ընկերներին, որոնք պարտավորված էին նաև գալ խոսել, բոլորին շնորհակալ եմ, նաև Վահեից, Հայկից, իմ ամենահարազատ մարդիկ են, ճիշտ էր ասում Սուրենը, չէ որ երբեք ես չեմ լսել հայրս ասի, վայ, չգիտեմ դու ես խաղաց կամ սա, այդպիսի բաներ չի եղել, ուզում եմ մի փոքր ծիծաղաշարժ էպիզոդ պատմել հայրիկիցս, ուրեմն ցիլինդր ներկայացումն ենք բեմադրել, մեր Հասմիկ Ալեքսյանն առաջի դերակատարա, ես երկրորդ դերակատար եմ, նույն դերի վրա, հիշում եք ինչքան ուզեցիք ես խաղանեմ, ես պապան չէր պատկերացնում, որ ես եմ մտնելու երկրորդ դերակատար, հաջորդ ներկայացմանը, բարակուր կար այնտեղ, ոչ մտածիր որ մտնում էր բան էր անում, ես պետք է բացեի վարակուրը, ասի այո լսում եմ պարոն, ուրեմն բացեցի վարակուրը, մեկ էլ այո լսում եմ պարոն, մեկ էլ շնչավ, ոյ, էտի չես ամուստեղ, ու թամուզությավ ասետե, դու էտ ոնց ես բան, երկե ուրիշ բան ասետ ինձ, կժվելու բան էր, դե ասելու չէ եկլանում, ասա, անա, ասա, չէ, մի խոսքով, շնորհակալություն բոլոր դեպքերում այս հրավերի համար, ձեզ նույնպես շնորհակալություն, իսկ մենք սիրելի բարեկամներ շարունակում ենք մեր եթերը, կհանդիպենք քիչ հետո, մնացեք մեզ հետ. Եվ այսպես ելի բարեկամներ, բացենյակը շարունակում է իր աշխատանքը, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության եթերում, եւս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս, բարի առավոտ, ուրախ ու բարձր տրամադրություն սիրելի բարեկամներ, որովհետեւ խոսելու ենք մի շատ սիրելի, շատ քաղցր թեմայից, ելի հեռուստադիտողներ, շոկոլադից ենք խոսելու, եւ պիտի ասեմ, որ իրականում այնքան էլ պարտադիր չէ լինել շոկոլադի մասնագետ կամ հրուշակեղենի արտադրամասի աշխատող, որպեսզի որոշակի ինֆորմացիա ունենանք շոկոլադի մասին, եւ սիրով ուզում ենք ձեր ուշադրության ներկայացնել մի քանի հետաքրքիր փաստեր շոկոլադի
ուրեմն պարունակության եւ առհասարակ նրա օգտագործման վերաբերյալ։ Այո, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ շոկոլադը սկսել են օգտագործել դեռևս 2500 տարի առաջ կենտրոնական Ամերիկայում։ Մայաների քաղաքակրթությունը կակաոն համարել է աստվածային պարգև եւ այն գնահատել են շատ բարձր։ Այն օգտագործվել է հանդիսավոր արարողությունների ժամանակ, այն նաեւ ծառայել է որպես գումար։ Եվ հիմա ուզում եմ հատկապես տղամարդկանց ուշադրությունը հրավիրել։ Հարգելի տղամարդիկ, բա եղավ, բա մեզ սազում, ա ուրեմն պատկերացրեք, շոկոլադի երկրպագուների թվում կանայք երկու անգամ ավելի շատ են, քան տղամարդիկ։ Այո, այո, ես օրինակ եթե առավոտյան արթնանամ եւ իմ կողքը շոկոլադ չլինի, ես ավելի լավ է չարթնանամ։ Ես ու մեդու շատ լավ մնաց։ Եվ նկատելի է, որ շոկոլադի նկատմամբ քաղցը կարելի է հագեցնել միայն շոկոլադով։ Զարմանալի բան չէ, ինձ թվում է։ Եվ իհարկե, ելի բարեկամներ, նշեմ, որ շոկոլադը հանդես է գալիս նաև թույլ հակադեպրեսանտ, քանի որ այն մեծացնում է սերոտոնինի եւ էնդորֆինի արտադրությունը ուղեղում։ Իսկ շոկոլադը պարունակում է փոքր քանակությամբ ամորֆին, թույլ ազդեցություն ունեցող կոֆեին։ Իդեպս, ելի բարեկամներ, գիտնականները նշում են, որ շոկոլադ հանդես է գալիս որպես աֆրոդիզիակ, եւ սա ինչի համար են համարում այդպես, որովհետեւ շոկոլադը իր մեջ պարունակում է կոֆեին, թեոբրոմին եւ ֆենիլիթիլամին, բայց իհարկե շատ գիտնականներ սա ապացուցված չեն համարում եւ մի փոքր տարակարծությունների տեղիք է տալիս այս թեզը։ Ինչով հենց կբացատրես այն, որ մենք ավելի շատ ենք սիրում շոկոլադ, քան դուք, տղամարդիկ։ Դե, որովհետև տղամարդիկ այս կյանքում միշտ ապրում են շատ համեստ, սուսփոս։ Դառը։ Ոչ, մենք հետո մեր մեջ այնքան քաղցր կա, հասկանում ես, որ կարիք չունեն տղամարդիկ քաղցրացնեն իրենց։ Տղամարդիկ։ Լավ, լավ, սիրելի հեռուստադիտողներ, մենք կվերադառնանք եւ կխոսենք նորից շոկոլադից, իսկ հիմա մեր եթերում այս ընթացքում իհարկե շարունակեք շոկոլադ համտեսել սիրելի բարեկամներ, սուրճով կամ ինչպես որ կուզեք, օրինակ կոնյակով էլ կարելի է նաև շոկոլադ համտեսել, եւ իհարկե ընթացքում դիտեք 6 կադրը, որից հետո սիրով կվերադառնանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, խնդրեմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում 6 հումորային կադրը։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, բարձր տրամադրությամբ վերադառնում ենք տաղավար եւ քաղցր տրամադրությամբ շարունակում մեր այսօրվա եթերը եւ կրկին խոսենք շոկոլադից, սիրելի հեռուստադիտողներ, եւ ձեզ ներկայացնենք շոկոլադի հետ կապված հետաքրքիր փաստեր։ Օրինակ, շոկոլադի ամենամեծ ստեղծագործությունը, սիրելի բարեկամներ, համարվում է Մելբուրնի Զատկի ձուն 10 ոտնաչափ բարձրությամբ եւ 4484 ֆունտ քաշ։ Այո, Բելգիայի շոկոլադի արդյունաբերությունում աշխատում է 1700 մարդ։ Երանի նրանց։ Վաճի, ես համոզված եմ, ինչ որ մի օր մենք նույնպես կունենանք մի քանի շոկոլադի գործարան եւ քաղցր-քաղցր կապրենք։ Իդեպս, ելի հեռուստադիտողներ, շատ շոկոլադ, եթե մենք ունենանք, էլ դա մեզ չի խանգարի, չնայած նրան, որ շոկոլադը պարունակում է մեծ քանակությամբ ճարպեր, այն արյան մեջ չի առաջացնում խոլեստերին։ Այո, շոկոլադի նկատմամբ ալերգիան շատ քիչ երևույթ է, սակայն սա լավատեսական ինչ-որ տեղեկություն է, այդպես չէ, շատ է հանդիպում այդպիսի ալերգիաներ։ Իդեպ, ելի հեռուստադիտողներ, նշեմ, որ շոկոլադի ամենամեծ չափաբաժինը, գրեթե 50%-ը վաճառվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այո, Նապոլեոնը միշտ իր մոտ ունեցել է շոկոլադ, որպեսզի բարձրացնի իր տոնուսը, իր տրամադրությունը, եւ քանի որ գիտենք, շոկոլադը նաեւ արտադրում է էնդորֆին, երջանկության մեխանիկան, եւ նա ուտում է շոկոլադ, որպեսզի բարձրանա նրա տրամադրությունը։ Եվ այսպես, ելի բարեկամներ, նշեմ, որ կակաոյի 1 հատիկը պարունակում է մոտ 42 ունդ, իսկ 1 ֆունտ շոկոլադ պատրաստելու համար պահանջվում է 270 կակաոյի ունդ։ 2006 թվականին վաճառվել է ավելի քան 7.2 միլիոն տոկոս շոկոլադ։ Եվ
Իդեպ սիրելի բարեկամներ, պիտի նշեմ, որ կակաոյի մոտ 90%-ը աճեցվում է սովորական տնտեսություններում, իդեպ 12 ակրից ոչ պակաս տարածքով։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Գնացի։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, Սևակ, ինչպես է քո դրամատրությունը։ Դրամատրությունը շատ լավ է, շատ բարձր, շոկոլադային եւ ամենակարևորը պաշտպանված իրավունքներով հիմա գնալու են ֆուտբոլ խաղալու։ Իսկ հիմա կլինի մրցանակային։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հաճախ հեռուստադիտով լսում ենք կամ թերթերում կարդում ենք Նոբելյան մրցանակի կամ հենց Ալֆրեդ Նոբելի մասին ինչ-որ նյութեր, բայց ինքներս չգիտենք, թե ինչ է Նոբելյան, շատ քչերը գիտեն։ Կան մարդիկ, ովքեր գիտեն, շատ քչերը գիտեն, թե ինչ է Նոբելյան մրցանակը, այսպես։ Եվ առհասարակ որտեղից է այն առաջ գալիս երի հեռուստադիտողները նշեմ, որ Ալֆրեդ Նոբելը շվեդ ճարտարագետ եւ քիմիկոս է ելի հեռուստադիտողները, նա ծնվել է 1833 թվականին անվանի ձեռնարկատիրոջ ընտանիքում, իդեպ նրա ընտանիքը բավականին լուրջ ուշադրություն է դարձրել նրա կրթությանը եւ դաստիարակությանը, ելի հեռուստադիտողներ։ Այո, Ալֆրեդ Նոբելը շատ մեծ ներդրում է արել գիտականության մեջ, նա բազմաթիվ գիտական հետազոտությունների հեղինակ է եւ 355 արտոնագրի տեր, չնայած նման մեծ աշխատանքներին նա հայտնի է դարձել իր ուժանակի արտադրությամբ, ուժանակի գյուտով, սակայն այդ ուժանակի գյուտը նրան բերել է մեծ գումար, նա հարստացել է դրա շնորհիվ, սակայն նա ուժանակը եղել է ողբերգական, քանի որ նրա եղբայրը եւ մի խումբ աշխատակիցներ փորձարկումների ժամանակ պայթել են եւ մահացել, նրան չեն ձերբակալել, բայց նրան մեղադրել են սպանության, այսպես ասենք, համար։ Այ քեզ գյուտ։ Եվ մի անգամ մի տարօրինակ սխալ է փոխել է նրա կյանքը, 1888 թվականին ֆրանսիական մի թերթ հրապարակում է մի ծանոցում, որտեղ գրված է լինում, թե Ալֆրեդ Նոբելին դատապարտել են եւ նա մահացել է այդ ուժանակի պատճառով։ Դրա համար նա գրում է մի կտակ, որի բովանդակությունը կներկայացնի Սևակը ձեզ։ Դե ինձ էլ հեռուստադիտողներ, ձեզ մաղթում եմ համբերություն, իսկ միաս ներկայացնեմ Ալֆրեդ Նոբելի կտակը։ Ես, Ալֆրեդ Բերնհարդ Նոբելը, հրճակում եմ իմ վերջնական կտակը։ Իմ ամբողջ գույքով հիմնեք հիմնադրամ, այս հիմնադրամից ստացած տոկոսները բաշխեք մրցանակների տեսքով։ Մրցանակներ կստանան այն մարդիկ, ովքեր ամենից մեծ ներդրում են արել մարդկանց համար օգտակար գործի մեջ։ Մրցանակը պետք է բաժանվի 5 հավասար մասերի, մի մասը հատկացվում է նրան, ով առավել կարևոր հայտնագործություն է կատարել կամ հորինել ֆիզիկայի բնագավառում, երկրորդ մասը այն անձին, ով առավել աչքի ընկել քիմիայի բնագավառում, երրորդ մասը պատկանում է այն անձին, ով ամենամեծ ներդրումն ունի ֆիզիոլոգիայի եւ կամ բժշկության բնագավառում, չորրորդ մասը պատկանում է ամենից նշանակալի գրական ստեղծագործությանը, իսկ հինգերորդ մասը տրվում է խաղաղությանը նպաստելու համար։ Խստորեն պահանջում են, որ մրցանակները ստանան ամենից արժանավորները, կարևոր չէ, թե ինչ ազգության է տվյալ անձնավորությունը։ Այս կտակը վերջնական է եւ չեղյալ է համարվում բոլոր նախորդ կտակները, եթե այդպիսիք ի հայտ կան մահիցս հետո։ Ալֆրեդ Բերնհարդ Նոբել, Փարիզ, 27 նոյեմբերի 1895 թվական։ Այո, եւ այսպես մշակվում են այդ արձանիկները, մրցանակը բաղկացած է ոսկե մեդալից, նրա վրա պատկերված է հենց Նոբելի նկարը, մրցանակի մաս է կազմում նաեւ դիպլոմը եւ գումարը։ Իդեպ սիրելի բարեկամներ, նշեմ, որ այս մրցանակը ավելի շատ կանայք են ստացել խաղաղության համար։ Տղամարդիկ, բա եղավ, շոկոլադը կանանց, Նոբելյան մրցանակը կանանց, բա մեզ այս տարի բոլոր տղամարդիկ պետք է պայքարեն եւ ամբողջ զինանոցը Նոբելյան մրցանակների վերցնեն իրենց։ Եվ սիրելի բարեկամներ, նշեմ երևի թե ամենահայտնի կանանցի Մայր Թերեզան, որ ստացել է Նոբելյան մրցանակը, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես երևի թե աշխարհին մաղթենք խաղաղություն, թող բոլորը ստանան խաղաղության Նոբելյան մրցանակներ եւ միշտ պահպանեն խաղաղությունը, սիրելի հեռուստադիտողներ։ Այսքանով
ավարտենք երևի թե այսօրվա մեր եթերը։ Այո, ձեզ համար աշխատում են Սևակ Սարգսյանը եւ Ասիա Կոստանդյանը, եւ այսպես ելի բարեկամներ, մնացեք խաղաղությամբ եւ առողջ եղեք։ Կհանդիպենք, հաջողություն։